Arepte sireli hayrına gitsner, aysor gıçarunagem ze gütsü, hayot tegaspanutyan kılkabor, irakorzo zırakrogneru kostumanutyunları, yev vıganeru aganadesneru yev tespanneru ardahaydutyunları, Եվ վավերակրությունները հայոց ցեղասպանության մասին։ Սկսենք Թալաթով։ Մահմեդ Թալաթ, որ նաև գոչված է Թալաթ Փաշա, քաղաքավոր գազմագերբիչներն են հայոց ցեղասպանության Իտիհադ Վաթարեքի գազմագերբության գլուխը։ Եղած է ներքին գործոց նախարար հայոց ցեղասպանության շրջանին եւ իր հարցազրույցի ժամանակ Բերլիններ Թագուբլաստ մայիս 1915-ին ինչ գսե։ Մենք մեղադրված ենք հանցավոր եւ անմեղ հայերու միջև դարբերություն չտնելու, որ անգարելի էր, գործերու ընթացքի պատճառով, մեկը, որ ամեղ է այսօր, վաղը գրնա հանցավոր դառնալ, Թուրքիո ապահովության միս հարցերը պետք էր անդեցել և լրացնել զանուկ, մեր գործը ազգային և պատմական պահանջ էր։ Ուստի նայցեք, հստակորեն վերլուծեցեք, Թալաթը գսե, որ հայոց ցեղասպանությունը իրենց գործն էր ազգային և պատմական որպես պահանջ։ Հայերը բնաճնչելով այդ գործը կկատարեին և իրենց ազգային պահանջը։ Թալաթը նաև գարդահայդվի Ջոհան վոն Բերնստոֆ Գերմանիո թեսպանին և գարցն է։ Ինչ է ուզածդ։ Հարցը լուծված է, այլևս հայեր չկան, քու վիճապանությունդ անօգուտ է։ Արդեն հայերու 3/4-ը ոչնչացուցինք Բիտլիսի, Վանի, Էրզրումի մեջ հայ չէ մնացած։ Ադելությունը այն աստիճանի հասած է հայերու և թուրքերու միջև, այնքան սասկացած է, որ պետք է վերջացնենք զիրենք։ Այլապես իրենք բրեջ խնդրի բիդի տարնան։ Այսինքն Թալաթի և Իտիհադականները մտքերնին մեջ ամրացած էր, կամ հայերը միտ ոչնչացնեն, կամ հայերը զիրեն գոչնչացնեն և գդիրեն Անատոլիայի, որ արևմտյան Հայաստանն է։ Օգոստոս 3015-ին Թալաթ հանդիպելով ամերիկյան թեսպան Հանրի Մորգընթավին հետ ասաց իրեն. Մեր հայկական ծրագիրը վերջնականապես որոշված է, և որևէ բան չի կարնա փոխել, այլևս հայերը պիտի չունենանք Անատոլիայի մեջ, հայերը կգրնան ապնիլ Հանապատի մեջ, բայց ոչ մի ուրիշ տեղ։ Ուրեմն գտեցնեք ծրագրված, մտածված, գազմագերբված էր հայերու ոչնչացում։ Դիարբայքիրի գարավարիչ Մահմեդ Ռաշիդ գսե։ Գամ հայերը գբնաչնչեն թուրքերուն,
Gam Türkere hayırım. İnci hamar tıcvar çer voroşel az yırgutyunu. İm Türkutyunu. Kerazantsez im baştonu. Bat kerazutsi pohanak zirenk mez voçınçatsnen. Menk zirenk voçınçatsnen. Asıtsoğu te garavari çer yev te pıcişk. Որպես բժիշկ ես կսպանեմ, այսպես կպատասխանեմ։ Հայերը վտանգավոր մարերը դարձած են ազ երկրի մեջ։ Ուրեմն, միթե բժիշկի բարդականությունը չէ, սպանել և ոչնչացնել մարերը։ Ուրեմն, հայերը վտանգավոր մարերը սեպած են թուրքերը։ Mustafa Kemal, որ հեղափոխությամբ իշխանության հասավ Թուրքիո մեջ, իտիհադականներեն ետքը 1923-ին հանրապետություն հռչակեց, գցե, այս թափուկները նախկին երդեսար Թուրք գուցակցությունը, որոնք պատասխանատու են միլիոնավոր քրիստոնյա ենթագաներու, որոնք անխիղճորեն վտարեցին և զանգաված դերբով գոտորեցին։ Այս խմբակը գողոբուդով, քողնալով և գաշարքով կսնանվեր, որոնք չվարժվեցան որևէ քաղաքավարի բարգեշտորեն քրդին թափելով, աշխատելով, օրինաբար շահելով ապրին։ Ուրեմն, բնութագրությունը լսեցիք Մուստաֆա Քեմալին Իտիհադ վատ թերեքիի կազմակերպություններում։ Համաշխարհային պատերազմի ժամանակ հայոց կոտորածները ամոթալի արարք էր։ Ուստի շարունակենք։ Սեփաստիո Ղարաբաղիչ Ռաշիդ Աքիֆ Փաշա գսե։ Իմ գարչ ժամանակ պաշտոնավարության ժամանակ դեղափոխության օրենքը պաշտոնապես ներքին քորձոց նախարարություն է եկավ և տարածվեցավ քաբարները։ Միաժամանակ Իտիհադ վա թերաքիի գոմեն հրանքեց հրոսակներու սկսելու իր սպանտի քորձունեությունը։ Այսինքն առաքելությունը կգայանար հարցագիլ գարավաններու վրա և գոտորել ժողովուրդը։ Ես գամչնամ որպես մուսլուման և օսմանցի քաղաքակետ։ Ինչ մեծ արադ են ասոնք օսմանյան կայսրության վարգին։ Ուրեմն զարկացած Սեփաստիո Ղարաբաղիչը իտիհադականներու գոտորածի մասին գսե, ինչ մեծ արադ է և ամոթալի օսմանցիներու վերաբերյալ։ Հաջորդը, բարձրագույն զինվորական պաշտոնյա Գարդահատիրի ասպես հայոց կալվածներու ունեցվածներու մասին և գոտորածներու մասին։ Հայ չեր մնացած արևելյան գետրոնական և մասամ արևմտյան Անատոլիայի մեջ։ Եթե աս մակրակորձումը չկատարվեր, անգախությունը ավելի սուղ մեր վրա պիտի նստեր։ Ասված կտասիր թող գտնվի Էնվեր և Թալաթ Փաշաներու
հանդեպ, որոնք կատարեցին աս արարքը։ Իրենց նախադեսությունը փրկեց թուրք ազգը։ Այսինքն մարդիկ նախամտածված կերպով որոշած էին, որ հայերը պետք է ոչնչացվին, որպեսի թրքական իշխանությունը շարունակվի։ Օսմանյան վերջին խալիֆա Աբդուլմաջիդ II-ը գսե։ Խոսքը ած սոսկալի գոդորածներու գվերապերի։ Մեծածքուն արատն է, որ մեր ազգը անբադվեց։ Ամբողջությամբ թալաթի և ենվերի գործերն էին։ Նախքան գործերը գործադրվելը, մի քանի օր առաջ լսեցի չարթերու մասին խոսի։ Իստանբուլ գացի և բնդեցի ենվերին հանդիպել։ Հարցուցի, եթե ճիշտ է, որ հայերը գուզեին գոդորեն, որ մեր ամոթն ու անբադմությունն էր Աբդուլ Համիդի ժամանակվա իրագործված չարթերը։ Միակ պատասխանը, որը ստացա, սա էր. Որոշված է, այդ է ծրագիրը։ Այսինքն սուլտանին հետալ արհամարահական խոսելով գսե, որոշված է հայերու փնաչնչումը և այդ ծրագիրը պիտի իրագործվի։ Ուրիշ մեջբերումը։ Գովկասյան ճակատի երրորդ բանակի հրամանատար Վահիպ Փաշան գսե։ Հայոց գոդորածն ու բնաչնչումը, գողովուտն ու տալանը իրենց ունեցվածքի դիրանալը արդյունքն էր միության և հարաշտիմության Կոմիտեի որոշման։ Վայրակությունները իրագործվեցան նախամտածված և ծրագրված վճռական գործարքի ենթակա։ Նաև ապահովված էր այդ ոճիրներու գադարումը դեղական, օրինական և թատական ադյաններու կողմէ, մասնավորապար իրենց անդերբերությունը մասնագից դարձուց այդ ոճիրներու։ Այսինքն ոչ միայն իտիհադականներն են, այլ արդարության և թադավիրավրական համագարկը համացայն էր ասուր։ Ամփոփելով այս է իմ համոզումս, հայերը ու դեղահանությունը կատարվեցան մարդկային անվայել միջավայրի մեջ, անվայել քաղաքագործությամբ և կառավարության միջոցով։ Հայերու սպանդն ու ոչնչացումը իրենց ունեցվածի գողոբուդն ու տալանը արդյունքն էր իտիհադ բաթերիքի Կոմիտեին։ Շարունակեմ։ Մարդկային մսակորսները, որոնք երրորդ բանակի մեջ տեղավորված էին, կործեցին և հայթայթված էին Բեհեդդին Շեքիրի կողմը։ Բարձր պետական պաշտոնները ենթակա էին իր անմիջական հրահանգներուն և հրամաններուն։ Ինքը անձնապես այցելեց և հրամաններ ու ցուցմունքներ արձակեց դեղական և կառավարական պատասխանատուներու, որպեսզի դադարեն։ Ուրեմն գտեցնեք, թե ինչպիսի ձրակրված և կանոնագարկված էր հայոց ցեղասպանությունը իտիհադականներու կողմէ։ Թուրք պատմաբան Ահմեդ Ռաֆիկ
որ կրածը երկու կոմիտե երկու գոդորած, Թուրքիո կառավարության փորձն է հայերու ոչնչացման մասին։ Գցե, ոչրակուրծ խմբակները, որոնք ազատված էին փանդերը, չապատմը բաժութենե յետքը, բադերազմական նախարարության մեջ ղրգվեցան Գոգասյան ճակատ, որպես հրոսակներ։ Մասնավոր գազմագերբության իրակորձելու վադակում ոչույրով հայերու անդեպ։ Ինչ կվերապերի աբստամպներուն բարակային արդար կարավարություն մը, որ իր ուժին վստահած էր, գբաչեր ձանոնք և հարցը գլուծվեր, սագայն, Իթիադագնանները ուզեցին փնաչնչել հայերը և այսպես վերացնել արևելյան հարցը։ Արևելյան հարցը հայկական հարցն է։ Փնաչնչի հայերուն վերացուցած կլաս արևելյան հարցը կամ հայկական հարցը։ Գսվի, որ մեծակում ողբերտությունը կատարված է Բուրսա և Անկարա, դուները գողոպտված են, հարյուրավոր ընտանիքներ գարքերու մեջ թրված և քեդի մեջ թափված, շատ կիներ խենթացած են Աստծո սկալի սպանդը տեսնելու, հարուստ հայերու դուները քնված են ոչինչ արժեքով, այս վարմունքը ոճիր ու մարդասպանություն էր, մարդկության թե, ոչ մի կառավարություն որևէ ժամանակ նման անկուտ սպանություն չէ կատարած։ Շարունակեմ։ Խորհրդարանի նախագահ Ահմեդ Ռիզա ասպես կսե գալվածներու և քույքերու վերաբերյալ։ Անորեն է նշել հայերու ունեցվածքը լքված քույք, դերերը չլքեցին գամովին։ Այդ գալվածները իրենք բարդաթրվեցան, փռնորեն փռնությամբ հեռացվեցան իրենց բնակարաններեն ու աքսորվեցան, ներգայիս կառավարություն իր չանքերով գվաճարե ատ լքված քույքերը, որևէ մեկը չի գրնար իմ ունեցվածքս, եթե ես համացան չեմ ծախելու։ Հոտված 21-րդ սահմանադրության գարքիլեզան, եթե մենք սահմանադրական վարչագարք ենք և սահմանադրության օրենքով կգործենք, չենք գրնար գադարել նման վարմունքը, թևես բռնե, իմ քյուղես դունես դուրս վրնդե, ետ կծախեմ ունեցվածքս և գալվածս, ասպիսի բան երբեք թույլատրելի չի գրնարելալ, ոչ ոսմանցիներու խջմդանքը, ոչ ալ օրենքը գրնաթույլատրե։ Խղճամիտ խորհրդանանի նահագահի խոսքերն են ասում։ Գցե թիմագայեն քիրողությունը, մենք թուրքերս վայրակորեն սպանեցինք հայերուն։ Օսմանյան խորհրդարանի մեջ ելույթ ունեցած ժամանակը նույնպես Ահմեդ Ռիզան մարդասպաններ և ոժրակորձներ կգոչե թաչկիլատի մախսուցի անդամները։ Եվ գսը, որևէ հայ չեր մնացած արևելյան գետրոնական Անատոլիայի մեջ և մասնագի օրեն արևմտյան շրջաններու մեջ։ Շարունակեմ։
Աստեղ վկայություններն են հյուպատոսներու և թեսպաններու, հանրի մոր գնտա։ Գսե դեղանության իսկական նպատակը թալանն ու ավեր էր, իսկական նոր մեթոդ էր գոտորածի։ Երբ թրքական վարչակարգը այս դեղանության հրահանգը տվավ, իրենք պարզապես մահվան հրահանգուտային ամփոփությունը, իրենք հիդակից էին եղելության և իմ հետս խոսակցության ժամանակ որևէ փորձին ծածկելու համար այդ եղելությունը։ Չարունակեմ, գերմանացի թեսպան Մետերնիխը իր հուլիս 16-ին հաղորդակցության մեջ քրած է, հակառակ որ ինքը Թուրքիո թաշնագից էր, թուրք կառավարությունը իր ծրագիրը հարադև էր ընդգադարեց, այսինքն լուծումը հայկական հարցին հայ ցեղու փնաչնչելու միջոցով, իսկ իտալացի հյուպատոս Դրաբիզանի մեջը Ջակոմո Գորինի հգսե, որ ինքը ականատես եղավ հայ մանուկներու բարգերու մեջ լեցնելու և նավակներով ձովը թափելու, և չատմը երեխաներ գսե մահմեդական ընտանիքներու դրվեցան որպեսի թրքանա։ Գսե աս հոգեվիճակը ինձի գդանչե մինչև որ խենթանամ։ Շարունակենք մի քանի նշանավոր ելույթներ և արտահայտություններ։ Հայանպաս արտահայտությունը Քյութահիո Ղարավարիչի կողմէ, որ Ֆարիկ Ալի Օզանսոյն էր, շատ մահայերու կյանք ազատած էր, ինքը մերժած էր դեղահանությունը, երբ որ հրանք իրեն հասավ, և Ատլուրը հասավ Թալաթին, Թալաթի իրեն Ստամբուլ գանչեց, Ստամբուլը Թալաթի ինչու հարցուց ինչու համար չես ենթարկվիր, գսե ես մարդասպան չեմ, եթե գուզես իմ դեղս ուրիշ փոխանորդ միտիր, որ քու հրանքդ կդարե։ Դալատ գսե ինչու համար, որովհետև գսե հայերը իմ նահանգից մեջ հավադարիմ են Օսմանյան որպես լավակույն քաղաքացիները և թուրքերու հետ եղբայրապար ապրին, ուրեմն քնա գսե հայերուն հետ ապրիր, բայց մինչապ հրահանգը դրվի ոստիկանաբետին, որ եղած ոնդեղի հայերը արդեն դեղափոխեն թեպի դեղանության ենթարկեն և գրգեն թեպի անաբատ։ Նշանավոր է նաև Օսմանյան դեղական ղարավարիչ և ռազմական հրամանատար Խալիլ Քութ Պաշտոնյան, որ մորեղբայրն էր Էնվերին և մտահաղացողը հայոց ցեղասպանության գործրատրության, ինքը իրակործել տվավ հայ զինվորականներու փնաչնչման, որ հաստատեց աս եղելությունը Էրզրումի գերմանացի փող հյուպատոսը, ապա զինվորականը, որ Խալիլ Քութի հրամանի տակ ծառայած էր որպես զինվոր։ Խալիլը ասավ ամբողջ հայ բնակչությունը, մարդ, կին, երեխա գոդրել տվավ Բիտլիսի, Մուշի և Բայազիդի մեջ։ Իմ զորակունթս նման հրաման ստացավ և զոհերու շատերը ողջ-ողջ թաղվեցան մասնավոր փորված փոսերու մեջ։ Խալիլը իր հուշերու մեջ
գկրե որ սպաննածը 300 հազար հայեր գսե 300 հազարեն ավելի կամ բագածը ես ատ թիվը չհաշվեցի ուրիշ Osman Nyangaytsutyan zinvoragan khlkhavor Bashtonia yev khlkhavor tadavor Turkagan masnavor hastatvats zinvoragan Adyanin masnagits 1919-1920 zamanak anun Nemrut Mustafa yer kam Mustafa Pasha mer yergratsinere chilitsvats vojiner Անի Երևանի բայրակություններու գազմագերբեցին դեղանութներու ժամանակ եւ գոդարացներ քարյուղով այրեցին երեխաները բռնապարացին գիներն աղջիկներ իրենց ամուսիններու եւ ծնողներու արչեր իրենց ունեցվածներու դիրացան եւ յուրացուցին գալվածները ժողովուրդը միջակետ քչեցին եւ իր հետ Ամմարդկային գերբով վարվեցան այդ տեղանության ժամանակ։ Հազարավոր մարդիկ նավերում մեջ դրին և ծովամույներին։ Հայերու ամբեսի անդանիլի վիճակի մեջ դրին, որ բատմության մեջ չէ եղած։ Ուստի գտեցնեք թե ինչպիսի անասնային քազանային վարմունքով Թուրքերը փնաչնչեցին հայերուն։ Իմ հարցում գտամ ես ներկա Հայաստանի վարչագարքին եւ վարչապետին։ Ինչ փարոյական հիման վրա ազերի եւ թուրքիո հետ խաղաղության պայմանագիր գուզեց կնքել։ Ինչ հիման վրա հայկական հողերը գզիչիս եւ գուդաց ազերի Եվ վաղը հավանապար բիդիզի չիս նայով Թուրքիո։ Արդյոք դու հայ ես։ Արդյոք հայոց ցեղասպանության ծանոթ չես։ Արդյոք արդարացում ունիս 44 օրյա արցախյան բադերազմի զոհված 5000 զինվորներու արյան։ Եվ 7500 հաշմանդամ դարձած զինվորականներու խղճմը դանք պետք է հայը արդարամիտ է բարեկործ է բարեկանը սկզբունք ունի բայց իր հողին համար գծովի ինչ հիմա որա հայկական հողերը գծիչիս այս հարցումին պետք է պատասխանես հայաստանի հայ ժողովրդին եւ հաշխատարած սպիրկի հայության հաց խոսքերով կվերջացնեմ այսօրվա ելույթը